Մարդիկ գալիս են, երբ լինում են տխուր։ Ես ուրախությունից եմ հեկեկում։ Տխրությունը համարում եմ խիստ անձնական, որևէ մեկի հետ կիսելու համար։ Մարդիկ լալիս են անջարությունից, ես լալիս եմ հերթական հաղթանակից հետո։ Անջարությունը սամաչկոտ է շատ, մարդամեջ դուրս գալու համար։ Մարդիկ պարտությունն են թաղում արցունքների մեջ, ես էլ եմ նրան թաղում, բայց հոգուս մեջ միայն անարցունք անլաց։ Ես չափից դուրս հպարտ եմ կարեկից ունենալու համար։ Երկիր, մինչև ակաղաղի առաջին կանչը քեզ ուրացան երեք անգամ, և աչքերիդ մեջ նայելով քեզ մատնեցին, քեզ խաչում են, երկիր, բայց իմ արդեն 47 տարին բոլորացոքին հարությունըդ պիտի տեսնի, թանկս, սիրելիս, ամեն։ Չոք է, համբուրեմ ծնկները ծալված, մտնեմ թևի տակ, ուսիդ տակ բերած, իմ մայր հայրենիք։ Աչքիդ հատակից ծովերը քամեմ, դու մնա անլաց, բերկրանքով լցնեմ օրդ սրտ նեղած, իմ սուրբ հայրենիք։ Ձեռքդ դողացուն ծառնեմ ափիս մեջ, ճերմակ գլուխդ շոյեմ անընդ մեջ, իմ մայր հայրենիք։ Թե կսկից ունես ներհյուսված սրտիդ, առնեմ ինձ վրա, միայն թե ամեն շնչող բջիջով նորից հավատա, իմ սուրբ հայրենիք, իմ մայր հայրենիք։